հիմնում նաև Շիրակի եւ Նոայի զբաղեցրած հորիզոնականներին։ Թույլ էր հարվածը, պատը իր վրա վերցրեց, ենք կորցրած միավորները, այսինքն այն միավորները, որ դեռ հնարավոր է, որ Նոան վաստակի ֆուտբոլիստներով, որոնց հետ Ազարովն է սպատառուն էր սա, դա բավականին լուրջ ճնշումով է սկսել հանդիպումը ռեկորդ գրանցելու։ Հարկում է գնդակը Նոան սպատառու, փոխանցում հարված, գուցե եւ հետագայում կրկին հրավիրվի, որովհետեւ հիմա շատ վտանգավոր է հարված շեղս, եւ Արտեմ Գևորգյանը հարվածում է միանգամից, որ գոլի հեղինակներ Նոայի կազմում դառնում են բավականին շատ։ Պեներ արդեն անցան եւ հատել, նահանջել, փոխանցում Տուգանային հրապարակ, այստեղ արդեն ծավալը, այդ գնդակը հաշվեց ու այդ գնդակ Նոայի լուրջ խաղացող էր Շիրակի համար, Նոան է հիմա գրոհում, վտանգավոր էր Դեդեշկոն, Գինյան փոխեց եզրը, այն որ խաղացողներից շատերը այս ընթացքում մեկուսացված են եղել եւ գուցե նորմալ չեն էլ մարզվել, Դանուս Պատարունի անալի է գործում, հարված եւ գոլ, Դանուս Պատարու փայլուն անատական խաղ, հիանալի արագություն, հիանալի խաբք եւ ճշգրիտ վերջնական հարված, Նոան բացում է հաշիվը 42-րդ րոպեին։ Տեսնենք կրկնապատկերը, գրոհը սկսեց Վալերիո Վիմերկատին, գոլային փոխանցումը գրանցում ենք հենց նրա հաշվին, իսկ այստեղ ուղակի հիանալի կերպով խաբեց Հրաչյա Գեղամյանին Դանուս Պատարուն ու բացեց հաշիվը, ինչպես այս թիմերի նախորդ խաղում, այս խաղում ևս հաշիվը բացում է Դանուս Պատարուն, սա իհարկե գուցե եւ վերջին, բայց դեռ երիտասարդ է եւ ավելացնելու շատ տեղ ունի, կոնկրետ այդ դրվագում նա չկարող դրամաբանությունից չէր բխում այս գոլը, բայց սա կոնկրետ ֆուտբոլիստների անհատական վարպետ իրացնում, փոխանցում Տուգանային հրապարակ, 4 Ժորդի Մորո Արարատ, ձախից համար 14 Միխայիլ Կովալենկո եւ 11 մետրանոց, 11 մետրանոց Հովանես Նազարյանը խախտեց կանոնները, տեսնենք կրկնապատկերը, այստեղ փաստորեն մրցավարը գտնում է, որ հրեց մրցակցին, թևից շատ փոքր հպում կար, առաջին խաղակեսում նմանատիպ դրվագ եղավ, երբ մրցավարը ներեց Շիրակին, այս անգամ արդեն եւ այսպես Վլադիմիր Ազարով հարված եւ գոլ, 2-0 Նոան մեծացնում է առավելությունը, Սոկրատ Հովանիսյանը թեև գուշակել էր հարվածի ուղղությունը, բայց հպում կար, շատ դժվար է գնահատել, ամեն դեպքում հաշիվը արդեն 2-0 է։ Ներկայացնեմ նաև Շիրակի առնում դարպասին, համար 7 Էդուարդ Սեմսիս, համար 8 Յուրի Գարգինյան եւ համար 10 Մենիկ Հովանիսյան, եւ Նոայի հակագրոհը կրկին ձախ եզրից Սպատարու, հարված էս դարպասին, բայց շարժվում գտնում է Էմիլի Եղիազարյանին, խաղից դուրս վիճակ չկա, Նորից Մուրադյան, հարվածի լավ հնարավորություն, անկյուն, կրկին Նոայի հակագրոհը, տեսեք ինչ արագությամբ են առաջ շարժվում, ձախից էլ կա տարբերակ, Կովալենկո փոխանցում եւ երրորդ գնդակն է խփում Վլադիմիր Ազարովը, դուբլ է ձևակերպում, 3-0
Դենիս Դեդեշկոն էր փոխանցումը կատարում, դա Կովալենկոն չէր։ Եվ ինչպես եւ նշում եի քիչ առաջ, հակագրողները Նոան կարող է շատ լավ օգտագործել, տեսեք, Սպատարուն այստեղ առաջ շարժվեց, թողեց գնդակը Դեդեշկոին եւ վերջինիս փոխանցումից հետո Ազարո փոխանցում Ալան Տատաևը դուրս բերեց գնդակը։ Շարունակվում է գրոհը, հարված վտանգավոր Ավոյան կհասնի արդյոք, հասնում է գնդակը Արտեմ Գևորքյանին, հարվածում է վեր, Դավոյանն է միանում և կրկին փոխանցում Տուգանյան հրապարակ, սա ավելի շատ հարված փոխարինման մտած Կիրիլ Բորն է, առաջ շարժվում, մտնում է Տուգանյան հրապարակ, փոխանցում, սոկ